2025-ի հարկային մուտքերը, այլև փակելու 2024 թվականի պակասուրդը 224 միլիարդ դրամի, եւ հիմա հարկային ծառայությունը անցել է հարկային տեռորի, ինչպես պարզաբանեք սա։ Նախ 2024-ին պակասուրդ չկա եւ 2024-ի պակասուրդ լրացնել հասկացություն գոյություն չունի, որովհետեւ եթե մենք դուք հիմա որևէ մեկը փաստ ունենար, որ պետությունը 2024 թվականի իր որևէ ծրագիր չի կատարել, այդ հələ կարելի էր մտածել, բայց նման բան չկա։ Եւ բնականաբար չկա նաեւ ձեր ասածի շարունակությունը, հետեւաբար ես ընդհանրապես հրապարակային այդ թեմային բազմիցս անդրադառնում եմ, իմ հանձնարարականը մեր պետական մարմիններին հետեւյալն է։ Ես ասում եմ, որ Հայաստանի Հանրապետության որևէ հարկ վճարող չպետք է հիմք ունենա ասելու, որ կառավարությունը կամ հարկային մարմինները իրենցից գանձել են թեկուզ մի լումա ավել, թեկուզ մի լումա ավել։ Շատ հստակ հանձնարարական է, բայց պատկերացրիք, չէ՞։ Այսինքն ես ասում եմ, չպետք է լինի տնտեսվարող, որը հիմք ունենա, օբյեկտիվ հիմք ունենա ասելու, որ ՊԵԿ-ը իրենից մի լումա ավել գումար է վերցրել, քան պետք է վերցներ օրենքով նախատեսված կարգով։ Եվ սա շատ հստակ է։ Երկրորդ, բայց շարունակությունն էլ կա։ Ես ասում եմ, որ չպետք է նաև Հայաստանում լինի հարկային պարտավորություններից խուսափելու որևէ մեխանիզմ եւ պրակտիկա։ Իհարկե կան տնտեսվարողներ, ովքեր դիմել են, ասում են, որ իրենց կարծիքով այս սկզբունքը խախտվում է, եւ ես մի քանի նամակներ ստանալուց հետո նաև հանձնարարել եմ, որպեսզի եւ հրավիրեն նամակի հեղինակ տնտեսվարողներին եւ մեր մարմիններին եւ գործընկերային բարեկամական մթնոլորտում, ոչ ՊԵԿ-ում, ես փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանին եմ հանձնարարել, որպեսզի մի հատ հասկանանք, իրոք կան անարդարություններ, իրոք մենք ինչ որ մի բան, մի սխալ բան ենք անում մեր տնտեսվարողների նկատմամբ, իհարկե չուզենալով, որովհետև մենք դա չենք ուզում, որովհետև մենք ահռելի հարգանք եւ պատկառանք ունենք մեր բոլոր հարկ վճարողների նկատմամբ, եւ ես առիթը բաց չեմ թողում նրանց շնորհակալություն հայտնել աշխատելու, արդյունք ստեղծելու եւ օրենքով սահմանված հարկերը վճարելու համար։ Ես ասեմ ձեզ, բոլոր այն դեպքերում, երբ որ մենք կարձանագրվի, որ մենք անարդար մի լումա գումար ենք վերցրել որևէ մեկից, մենք այդ գումարները վերադարձնելու ձևերը կգտնենք։ Եվ մենք չենք կարող, դա ուղղակի դեմա մեր ընկալմանը, աշխարհայացքին, գաղափարախոսությանը, մենք մի լումա ավել չենք կարող վերցնել։ Եթե կան պրոբլեմներ, իսկ նամակներ ես ստանում եմ, ենթադրում եմ, որ նույն գուցե այն մարդիկ, ովքեր տեղեկությունը ձեզ փոխանցել են, այդ նամակների հեղինակներն են, ես ուզում եմ նրանց ասել, որ այսինքն նրանք գիտեն, որովհետև պիտի հրավիրած լինեն իրենց կառավարություն, բայց ոչ թե ինչ որ վարչական քննարկում, այլ աշխատանքային բաց քննարկում անելու, եւ եթե մեր կողմից ինչ որ թյուրըմբռնում բացահայտվի, պարզվի, մենք անպայման կուղղենք, եւ եթե իմ ասած սկզբունքից շեղում ա եղել եւ մենք որևէ մեկից ավել լումա ենք վերցրել, այդ ավել լուման կվերադարձնենք, բայց եթե պակաս վճարում ա եղել, այդ պակաս վճարումն էլ պետք է լրացվի։ Եվ եւս մեկ անգամ իմ հարգանքի հավաստիքը եւ իմ շնորհակալությունը Հայաստանում աշխատող, արդյունք ստեղծող եւ օրենքով սահմանված հարկերը վճարող քաղաքացիներին։ Նարեկ Կիրակոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես փոխանցելու եմ իմ գործընկեր Արաքս Մամուլյանի հարցերը, որովհետև նա կառավարությունում հավատարմագրված չլինելու պատճառով չի կարող։